Ողջույն հայկական երկրորդ հեռուստալիքի եթերում քաղցած սպասում են հարթումն այսօր մեզ համար համաձայնել է պատրաստել դերասանուհի Քրիստինա Կարապետյանը։ Հետևեք հարթման ընթացքին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հայկական երկրորդ հեռուստալիքն է քաղցած սպասում են հարթումը։ Քրիստինա, դուք մեզ սպասում եք, շնորհակալություն, որ համաձայնեցիք մեզ համար այսօր պատրաստել։ Մի պահ ձեռքը կքաշեք ձեր։ Ճիշտ եմ նկատում։ Այո։ Տղա է, ես գում եմ։ Այո, տղա է։ Կանք առաջ։ Եկեք։ Թե գնանք հետ։ Չէ, եկեք։ Ձեզ անհանգստացնել այս պարագայում չի կարելի, ինձ թվում է, թե կարելի է։ Չեք անհանգստացնում, շատ ուրախ եմ, որ եկել եք։ Ոտքի վրա մոտարապես մի ժամ պիտի մնաք մեզ համար։ Ոչինչ։ Մեր պատճառով։ Ոչինչ։ Այո։ Շատ լավ։ Եվ երբ է սպասվում այս ամենը, գաղտնիքները բաց ենք հեռուստադիտողին։ Երկու ամսից։ Շատ լավ է։ Մյուսն էլ արթնացավ։ Մի րոպե, դուք քանի տարեկան եք, Քրիստինա։ Չէ, չի կարելի կնոջ տարիքը հարցնել, կներեք, բայց դուք դեռ երեխա եք, փաստորեն արդեն երկրորդ։ Երեխա։ Չէ՞։ Չի ասի, որ երեխա եմ, բայց շատ մեծ էլ չեմ։ Շատ լավ։ Քրիստինա, հեռուստադիտողները հիմա շատերը ձեզ ճանաչեցին ֆիլմերից, սերիալներից։ Հաղորդում եք կարծեմ վարում, եթե չեմ սխալվում, բոլորին վերջ ես։ Այո, հիմա հաղորդում եմ վարում, բայց այժմ արձակուրդի մեջ եմ, երեխայի հետ կապված։ Շատ լավ։ Եկեք վերադառնանք դեպի ձեր դպրոց, հետո կարծես թատերական ինստիտուտ, հա, պատմեք։ Այո։ Դպրոցից հետո սովորել եմ երաժշտական քոլեջում, վոկալ բաժնում, ուզում եի երգչուհի դառնալ, այո։ Հետո դա կիսատ թողեցի, գնացի… Ինչի, մի րոպե հասկանանք, զգացիք, որ ձայնը կամ լսողությունը կամ ռիթմի զգացողությունը… Ոչ, ուղղակի ես սիրում եմ նաև հագուստի մոդելավորումը, և չգիտես ինչու որոշեցի, որ պետք է երաժշտական քոլեջը կիսատ թողնեմ և գնամ հագուստի մոդելավորմամբ զբաղվելու։ Գնացի, երկու տարի էլ սովորեցի դա, այո, և գնացի մի ինստիտուտ, որտեղ կարող եմ ամբողջ նախասիրություններս համատեղել։ Այն է թատերական ինստիտուտ։ Կարծում եք այդպես է։ Կարծում եմ այդպես է։ Ինչ է տարքը։ Այդ ճանապարհը անդադ, որ շեղում եք և փոխում եք, ձեր կողքը ամուր մեկը չկար, որ խորտար ասեր, Քրիստինա, կողմնորոշվի, մի մասնագիտություն ընտրի և վերջ։ Այո, դա ամենա բարդ շրջանն էր իմ կյանքի, որովհետև այդ ընթացքում արդեն իմ ընտանիքի անդամները սկսել էին լուրջ չվերաբերվել են ամեն ինչին, ինչ որ ես որոշում եմ, և բնականաբար հեշտ չի եղել իմ ուղին այդ սովորելու առումով, բայց ես որոշել էի, որ պետք է գնամ թատերական ինստիտուտ, ու դա եղավ այն ինստիտուտը, որտեղ ես սիրով սովորեցի ու ավարտեցի։ Շատ լավ, երեխայի ձայնը լսեցի։ Եթե ինչ-որ պահերի հարկավոր է, որպեսզի դուք գնաք երեխայի մոտ, ինչ-ինչ հարցերով, կարող եք ասել, մենք ընդմիջենք և գնաք։ Եթե ոչ, ապա շարունակենք։ Լավ, հիմա երեխան տատիկի հետ է, կարծում եմ այս պահին… Իսկ ձեր ամուսինը, ձեր երկրորդ կեսը, ձեր ամուսնու տունն է, հա, թե ձեր… Այո, սա իմ ամուսնու բնակարանն է, որտեղ որ ես… Եկել եմ արդեն 3 տարի, 3 տարի արդեն մեր համատեղ տունն է։ Իսկ նա այս պահին աշխատանքի է, որտեղ է ձեր ամուսինը։ Ոչ, նա քիչ առաջ վերադարձավ աշխատանքից, հիմա երեխայի մոտ է։ Շատ լավ։ Ինչ տվեց ձեզ թատերական ինստիտուտը և ինչ չտվեց։ Թատերական ինստիտուտը… Այն ինչ սպասում էիք։ Ինձ տվեց ամեն ինչ, այն ինչ որ ես ուզում էի։ Եվ հետո թատերական ինստիտուտը այն ինստիտուտն է, ու բոլոր ինստիտուտները, ոչ միայն թատերականը, որ պետք չի միայն հույսը դնել, թե ինչ պետք է քեզ սովորեցնեն, որովհետև շատ կարևոր է, երբ որ դու մեծ ցանկություն ունես սովորելու և ուղղակի քեզ դասախոսը ուղղություն է տալիս և դու ճիշտ ուղղորդվում ես և ինքնակրթվում ես։ Ինձ համար ինստիտուտն էլի ինքնակրթվելու միջավայր է։ Դե, ընդունելության քննությունը կարծում եմ ձեզ համար մեծ փորձություն չէր, որովհետև տեսան բարետես աղջիկ,
Երկում է, պարում է եւ այլն, հա, այդպես էլ եւ մի անգամից երեւի անվճարել ընդունվեցիք։ Ոչ, անվճար չընդունվեցի 1 բալի պատճառով, բայց հաջորդ տարի արդեն անցա անվճար։ Շատ լավ, ո՞մ արվեստանոսում եք սովորել, հետո։ Սամսոն Ստեփանյանի։ Ահա։ Եթե փողջուն եմ իմ դասախոսներին, ում շատ բոլորին շատ սիրում եմ ու շնորհակալ եմ, որ հենց նրանց մոտ կրթություն եմ ստացել։ Պարզ է։ Ավարտեցիք թատերական ինստիտուտը եւ որ թատրոն գնացիք։ Թատրոն չգնացի, չհասցրեցի գնալ թատրոն, որովհետեւ ինստիտուտը ավարտեցի 2 տարի հետո ամուսնացա, թե 1 տարի հետո ամուսնացա։ Շտապում եք։ Չէ, շտապում, այդպես ստացվեց։ Լավ, այդ հարցերը ձեր ամուսնուն կուղենք, ինչու այդպես ստացվեց։ Բայց այն ամենայնիվ ես չեմ հասկանում եւ չեմ պատկերացնում, երբ որ համապատասխան կրթություն են ստանում եւ չեն գնում իրենց կրթության հետեւից, չեն գնում թատրոն։ Հասկանալի է, ֆիլմում կարող եք այսօր հայտնվեք, վաղը ձեզ չվերցնեն։ Ես հիմա էլ աշխատում եմ իմ մասնագիտությամբ, քանի որ թատերական ինստիտուտը միայն սահմանափակ կրթություն չի տալիս։ Եթե դու ավարտում ես թատերական ինստիտուտ, դու զարգանում ես բազմակողմանի։ Ինչու՞ չէ։ Կամ ազգային ժողովի պատգամավոր։ Այո, ունեցել ենք եւ հիմա էլ ունենք շատ քաղաքական գործիչներ, ովքեր ավարտել են թատերական ինստիտուտը եւ Հրաչ Հակոբյանը, Հրաչ Հակոբյանը։ Այո։ Լավ, ինչ եք այսօր մեզ համար պատրաստելու եւ արդյոք երբ վանից հայտնվեցիք խոհանոցում, երբ որ ավարտեցիք թատերական ինստիտուտը եւ ամուսնացաք, թե փոքրինչ ավելի ուշ։ Կամ շուտ։ Միշտ սիրել եմ խոհանոցը, բայց ավելի վաղ տարիներին չի եղել շատ կարիք, որ ես հայտնվեմ խոհանոցում, հայտնվել եմ միայն հաճույքի համար, խոհանոցը ինձ համար ժամանցի վայր է։ Հիմա էլ, քանի որ մենք ապրում ենք սկեսուրիս եւ սկեսրայրիս հետ։ Իդեպ, քանի նրանք այստեղ չեն եւ ձեր ամուսինը, մի պահ ընդհատեմ, ինչպես է, ժամանակակից հայ ընտանիքները շատ բարդ են հարմարվում, երբ որ ծնողների, թե ամուսնու, թե կնոջ ծնողներից մեկը նրանց հետ է։ Քանի որ մենք ապրում ենք միասին, սկեսուրս որպես տան մեծ, խոհանոցի պարտականությունը, պատասխանատվությունը իր վրա է վերցրել։ Ինչի համար ես խուսափեցի հարցից։ Ինչի համար ես շատ ուրախ եմ։ Եվ ինչպես առաջ, հիմա էլ ես խոհանոցում լինում եմ, երբ որ շատ եմ ուզում լինել խոհանոցում, եւ մենակ այդ դեպքում է ինձ մոտ համեղ ստացվում ուտելիքը։ Եթե ես ամեն օր պատրաստ եմ, կարող է եւ համեղ չստացվի։ Շատ լավ, ինչ ենք այսօր պատրաստելու միասին։ Քանի որ վրացական խոհանոցը ես շատ եմ սիրում եւ վերջերս արմատներում ունեք վրացի արմատներով հայրական կողմս Սիսյանից են, իսկ մայրական կողմս Ջավախքից։ Ամբարձ։ Վերջերս բացահայտեցի այս բաղադրատոմսը, ընկերուհիս ինձ ասեց եւ պատրաստեցի, շատ հավանեցին ընտանիքում, որոշեցի այսօր պատրաստեմ դա։ Գոնյո։ Գոնյո։ Այո։ Շատ լավ, իսկ ինչ էր այնս ներկայացնում, միս կա՞ ինչ։ Այո, իհարկե կա, կա միս, սունկ, տապակած բոլորը։ Տղեմալի հարկավոր է։ Տղեմալի։ Տղեմալի չէ։ Չէ։ Ոչ, տղեմալի հարկավոր չէ։ Ես առաջին անգամ եմ լսում այս կերակրատեսակի մասին, միգուցե երբ որ պատրաստեք, հասկանամ, որ երբևիցե տեսել եմ կամ ճաշակել եմ, բայց առաջին քաղաքի անունը ինձ հիշեցնում։ Հնարավոր է, որովհետև վրացական ուտեստ է եւ ինչու՞ չէ, կարող են նաեւ վրացական քաղաքներից անվան վրացական քաղաքների անունով կոչված լինի, այո։ Մինչև հաջորդ հարցին կամ հաջորդ որոշման անդրադառնալը հիշեցնեմ մեր հեռուստադիտողին, որ այս հաղորդումը կարող են դիտել եթեր գնալուց 1 շաբաթ անց այցելելով chainspasum.am կայքը։ Եվ ոչ միայն այս հաղորդումը, այլ մեր բոլոր մյուս հաղորդումները կամ կարող են հետևել մեզ մեր ինֆորմացիային Instagram-ում։ Գնումներ պիտի կատարենք։ Այո։ Հատուկ վրացական ինչ-որ համեմունք հարկավոր է, բերել ենք դրա համար եմ հարց։ Համեմունք, այո, հարկավոր է։ Վրացական։ Խմելի, սունելի։ Ահա։
Շատ լավ։ Ես առաջարկում եմ ընդմիջենք, միասին գնանք գնումներ կատարենք, մոտակա նոր Զովք սուպերմարկետում վերադառնանք եւ սկսենք պատրաստել։ Համաձայն եք։ Այո։ Դե գնացինք։ Բայց ինչի՞ չպատասխանեցիր, ոնց է ապրել սկես ու եկար։ Ինչի՞ պատասխան։ Բայց ինչի՞ կադրում չասեցի։ Ես էլ ասեցի, անդրադարձա դիվանագիտորեն, խուսափեցի հարցից եւ չեք պատասխանում։ Ջայլ, երիտասարդ ընտանիքները բարդ են ապրում։ Լավ, մի հատ էլ կանդրադառնանք այդ հարցին, ուրեմն, որովհետեւ շատ պարզ ենք ապրում մենք։ Չնեղացնես։ Բարդություններ չկա։ Ցույցել կտաս, օրինակ էլ կծառայես։ Լավ, դե գնացին գնումներ։ Ձեզ ներկայացնում իմ ամուսնուն, Կարոյին։ Սիրելի ամուսնակ։ Այդքանը։ Այդքանը։ Մասնագիտությունը, զբաղվածությունը, հարավարևմտյան թաղամասում ապրած, մեծացած։ Մասնագիտությամբ ռեժիսոր եւ շատ լավ հայր։ Ամենակարևոր մասնագիտությունը։ Հարային հեռուստատեսություն։ Հարային հեռուստատեսություն։ Այնտեղ է աշխատում։ Շատ լավ։ Ռեժիսոր, բայց թատերական կրթություն ունեմ։ Հատերական ռեժիսոր եմ, բայց աշխատում եմ հեռուստաընկերությունում ադմինիստրատիվ բաժնի որպես ղեկավար։ Ամեն ինչ պարզ է։ Լավ, մենք գտնում ենք ձեր բակում եւ դուք որքանով որ հասկացա Կոմիտասից տեղափոխվել եք հարավարևմտյան թաղամաս եւ այո։ Ձեր մեկնաբանությունները այդ առիթով, որովհետեւ սա բարդ թաղամասը իր բարքերով եւ չի ասի, որ բարդ է։ Շատ լավ թաղամաս է։ Առաջներում էր այդպես։ Խանութները կան, ամեն ինչ ինչ որ պետք է մոտ։ Գնոջ համար ինչ է արկար, խանութները կան, այո։ Շատ լավ։ Ամեն ինչ պարզ է։ Գնացինք, որն է ձեր մեքենան։ Մեր մեքենան էսա, կանգնած է։ Միսինա դուք վարում, այո, այս դեպքում չեք կարող վարել, բայց ընդհանրապես վարում եք։ Ամուսինս կվարի, ընդհանրապես չեմ վարում։ Այս կարգավիճակում առողջ ապրելակերպ է վարում, ես մեքենան կվարեմ։ Շատ լավ, գնացինք։ Դուք ասում եք, որ թատերական ինստիտուտը ձեզ ամեն ինչ տվել է, մեքենա վարել չեն սորացել փաստորեն։ Անգամ ամուսին է տվել։ Ահա, ամուսին տվել է։ Որ գերազանց է սովորում։ Վերջում ամուսին է նվեր ստանում։ Գնացինք։ Քրիստինա, ինչպես է ձեր տրամադրությունը։ Շատ լավ։ Ասացիք, որ թատերական ինստիտուտը ձեզ ամուսին տվեց, մի փոքր ճակերտները բացեք, հասկանանք ինչի մասն էր խոսքը։ Խոսքը նրա մասին էր, որ ես ու ամուսինս ընդհանրապես հանդիպել ենք թատերական ինստիտուտում։ Առաջին կուրսից, փաստորեն միասին։ Ոչ։ Առաջին կուրսի վերջից Քրիստինան։ Այնտեղ պարզապես ծանոթացել ենք։ Ահա, եւ ձեր ամուսինը ձեզ զբաղացնում էր իր ներկայացումների հատվածների մեջ շահադիտական նպատակներով։ Ոչ, շահադիտական։ Ես էի շահադիտական նպատակներով զբաղված իր ներկայացումներում, որովհետեւ ինձ շատ անհրաժեշտ էր փորձ։ Դե իհարկե կատակեր այդ շահադիտականը։ Սկզբից հետևում էր իմ փորձերին, իմ ներկայացման դիպլոմային աշխատանքի, որովհետև այնտեղ զբաղված էր Քրիստինայի ընկերուհին, գլխավոր դերերում Մարիամ Ադամյան։ Այո։ Կոպիտ ասած, առաջին քայլերը կարելի ասել, որ Մարիամն էր մեղավոր, որովհետև զուտ նրա ներկայությամբ այդ Քրիստինան գալիս էր մեր կուրս ու փորձերին ներկա լինում, ու այդքանով եզրափակվում էր մեր հեռահար շփումը։ Այո, ես հիմա հասկանում եմ, թե երբ որ Քրիստինան ասում էր թատերական ինստիտուտը տվել է ինձ ամեն ինչ, նա ինչ նկատի ուներ։ Փաստորեն Փարիզ բուն իմաստով ամեն ինչ, այո։ Ես էլ եմ գող թատերական ինստիտուտի կրթական մակարդակից մեր տարիների։ Չեմ կարող բողոքել ու ստել, որովհետև բախտ եմ ունեցել լավ կուրսի ղեկավար, լավ դասախոսներ ունենալ, ու ես էլ սիրել եմ իմ գործը ու լավ եմ սովորել։ Քրիստինա, հաղորդման այս հատվածում մենք միշտ հետևյալ հարցն ենք հնչեցնում. Ինչը կփոխեք Հայաստանում, Երևանում, որպեսզի մեր քաղաքացիների կյանքը էլ ավելի բարելավվի, էլ ավելի հեշտանա։ Շատ բարդ հարց է, բայց ես առաջինը կուզենամ կանաչապատվի ավելի շատ Հայաստանը, որովհետև թթվածինը մաքուրոթը
ամենակարևոր բանն է ինչ որ պետք է մարդուն։ Հատկապես Երևանում, այո։ Այո, փոքր քաղաք, շատ մեքենաներ, իսկ մնացած ամեն ինչ ամեն մարդ ինքն է որոշում, բարդ է իր կյանքը թե ավելի բարելավ։ Յուրաքանչյուր մարդ ինքն է իր կյանքի տերը։ Ես այդպես եմ կարծում։ Իսկ մենակ մեր ոլորտում, արվեստում, հեռուստատեսությունում, Արվեստում, հեռուստատեսությունում առհասարակ ես կուզենայի, որ երիտասարդներին, տաղանդավոր երիտասարդներին իսկապես ճանապարհ տան։ Ահա, բարձությունների առջև եք կանգնել, փորձել եք որից է թատրոն մտնել և հասկացել եք, որ այնտեղ բարեբախտաբար ոչ տարիներ շարունակ աշխատում են և չեն պատրաստում տեղը զիջել։ Ես նման բարդությունների առաջ չեմ կանգնել, բայց լսել եմ այդ բարդությունների, այդ խնդիրների մասին շատ եմ լսել։ Յուլետը խաղում է 62 տարեկան դերասանուհին, ով թատրոնի հայկական թատրոնի կոշտուկներից մեկ է։ Այո։ Պարզ է։ Լավ, մենք հասանք Նորզով սուպերմարկետ, տեսնենք ինչպես եք գնում ներկատարում, ինձ հետարքի է նաև ով է ձեր տանը գնումների պատասխանատուն։ Դուք թե ձեր ամուսինը, թե միասին եք սիրում գնալ գնումների։ Մենք ես էլ եմ սիրում, Կարոն եւս շատ է սիրում գնումներ կատարել։ Եվ մենք գնում ենք միասին գնումներ կատարելու։ Պարզ է։ Հաստատ այն տարբերակը չի, որ SMS-ը ուղարկում ձեր ամուսնուն խիստ տոնայնությամբ, հետը վերադառնալիս բեր 2 հատ հաց, 2 կիլո լոլիկ։ Մեզ մոտ առհասարակ խիստ տոնայնություններ չեն լինում։ Եթե ինչ-որ բան անհրաժեշտ է լինում, իհարկե դիմում եմ ամուսնուս, որ տուն գալուց անպայման բերի։ Շատ լավ, գնացին գնումներ կատարելու։ Սիրող, խաղաղ, համերաշխ, բոլոր հարցերի պատասխանները գտած ամուսիններ։ Լավ, սկսենք գնումները։ Սկսենք։ Դե, գնացին։ Ես կարծում եմ առաջին անգամ չեք Նոր Զովքում, ձեր տանը բավականին մոտ է գտնվում։ Նախ ընտրում ենք կարելի աղթահանվել այս պահին։ Հետևենք և կանոններին, հասկանանք թե ինչ ցուցակ ունեք, արդյոք ունեք, չունեք։ Քրիստինան կասի, ցուցակ չունենք, ցուցակը իմ մտքում է, միայն ինձ կհիշեցնեք, որ ես Զեյթուն չմոռանամ։ Միայն Զեյթուն։ Այո, Քրիստինա, Զեյթունը չմոռանա։ Խնդրեմ, բանջարեղենի բաժնում ինչ գնում ունենք կատարելու։ Ես չգիտեմ, ասա։ Բանջարեղենի բաժնից հասնեն, սա իմպրովիզացիայի երեկոյ այսօր։ Մենք կվերցնենք, որովհետև կոնկրետ չգիտեք ինչ են գնելու։ Կվերցնենք հազարի տերևներ։ Ես չեմ սիրում կանանց հետ գնալ սուպերմարկետներ առհասարակ, որովհետև երկար է տևում այդ պրոցեսը իրենց մոտ։ Գնանք Զեյթունը վերցնենք։ Այո, շնորհակալություն կգրենք։ Շնորհակալություն։ Որովհետև սովորաբար ավելի երկար է տևում այդ պրոցեսը նրանց հետ, քան երբ որ մենակ ես լինում։ Իսկ ստիպված լինում եք հագուստի, օծանելիքի խանութներում պտտվել ձեր կնոջ հետ։ Դե, ինչպես բոլոր տղամարդիկ, կարծում եմ ստիպված լինում ենք, բայց աշխատում եմ ինձ այդ ընթացքում զբաղեցնել։ Այո։ Շատ լավ, բայց մենք կարծում եմ կհասկանան եւ կներեն, որ այս պահին չկրենք դիմակ։ Մենք, այո, մենք լավ չենք։ Պահում ենք մեր հեռավորությունը, որը որ պետք է պահել։ Շնորհակենք գնումները։ Ինչ պիտի գնենք։ Գնենք կաթ, մեզ անհրաժեշտ չէ, բայց պետք է։ Ընդհանրապես պետք է։ Ընդհանրապես պետք է։ Քրիստինա, քանի որ ես հասկանում եմ, որ դուք չեք կարողանում արագ կողնորոշվել և վիզուալ փնտրում եք այն, ինչ շոյում է ձեր աչքը և վերցնում եք, առաջարկում եմ ուղակի ասեք ինչ է անհրաժեշտ և մենք սպասենք Դավիթ հետ դրամարկում ձեզ։ Անհրաժեշտ է թթվասեր, մայոնեզ և պանիր, հալվող պանիր։ Շատ լավ, մենք սպասում ենք դրամարկում մոտ ձեզ համբերություն։ Շնորհակալություն։ Ոնց որ շատ գնում ենք, հուսանք արագ կկողնորոշվենք, ես կփորձեմ օգնել, որպեսզի ամեն ինչ արագ ստացվի։ Հացի բաժին կա Նոր Զովքում, չգիտեմ տեղը գիտեք թե չէ, եթե սև հաստանը չունեք, փոքրիկ սև հաստան։ Ես արդեն վերցրել եմ։ Բարևձեզ։ Ահա, ես հասկանում եմ, որ բավականին հեշտ է, որովհետև շատ առնելու բան չկար։
Տպասեր, պանիր, կրատ, զեյթունը չմոռացաք։ Ոչ։ Զեյթունը վերցրեցինք։ Զեյթունն է վերցրեցիք։ Հիմա տեսնենք որքան պիտի վճարենք։ Որքան պիտի մենք վճարենք։ 809 դրամ եւ առաջարկում եմ ես վճարել։ Չէ, մենք կվճարենք, խնդիր չկա։ Մենք մեր հյուրերին։ Իսկ միշտ է այդպես, թե Քրիստինա լինում են դեպքեր, երբ որ դուք եք վճարում ձեր ամուսնու փոխարեն։ Իհարկե լինում է։ Ամեն ինչ էլ պատահում է, այո։ Ես էլ եմ կարծում, որ ամեն ինչ կարող է պատահել։ Շնորհակալ ենք։ Ձեզ ենք շնորհակալ, գնացինք։ Գնացինք։ Տեսություն։ Քրիստինա։ Այո։ Ներկայացնեմ ձեզ Մառանիկ ընկերության տեսականին, հայրենական արտադրանք է, արագ պատրաստվող եւ ամենակարևորը շատ համեղ։ Համեմունքների բազում տեսականի ունի Մառանիկը, ես երեքը առանձնացնեմ այս պահին։ Վրացական, արաբական եւ հայկական։ Հիշու՞մ եք Մառանիկի կարգախոսը։ Ընտրյալ։ Ընտրյալ հատիկ համի գաղտնիք, այո, մենք Մառանիկ օգտագործում ենք ու շատ համեղ է իսկապես։ Շնորհակալ օգտագործել։ Անչափ շնորհակալ ենք։ Քրիստինա, ներկայացնեմ ձեզ Լեբո սուրճը երեք աշխարհամասերից՝ Ասիա, Ամերիկա եւ Աֆրիկա։ Հիանալի սուրճ անզուգական բուրմունքով, Լեբո Գոլ տաղացած սուրճը բաժակի մեջ միանգամից պատրաստելու համար է։ Ընդամենը 1-2 գդալ սուրճ ավելացրեք բաժակի մեջ, եռացրած ջուր, սպասեք 2-3 րոպե եւ սուրճը պատրաստ է։ Պարկուշներում սուրճը մեքենայի համար է, ընդամենը 1 կտոց եւ անուշաբույր սուրճը պատրաստ է։ Նորույթ Տորաբիկա ընկերության կողմից տաք շոկոլադ, որը շատ համեղ է եւ կարծում եմ այս պահին ձեզ շատ օգտակար, Քրիստինա։ Վայելեք Լեբո սուրճը։ Այո, օգտակար եւ թարմացնող, անչափ շնորհակալ ենք։ Ասեմ, որ սա իմ ամենասիրելի կապուչինոն է եւ շատ ուրախ եմ, որ մեզ համար բերել եք։ Քրիստինա, հետաքրքիր է, դուք աղցաններ պատրաստում եք։ Այո, ոչ միայն պատրաստում եմ, այլև շատ եմ սիրում աղցաններ։ Ես խորհուրդ եմ տալիս աղցաններում ավելացնել սլաբադա մանես, աղցանները կլինեն էլ ավելի համեղ։ Ներկայացնեմ նաև սլաբադա ձեթը, ձեթը հանցում է օրգանիկ հսկողություն, ինչ առողջության համար չափազանց կարևոր է։ Սլաբադա։ Անչափ շնորհակալ ենք։ Ես այսօր աղցան եւս կպատրաստեմ եւ սլաբադա ձիթայուղը կօգտագործեմ անպայման։ Շատ լավ։ Ահա, եւ այսպես մենք վերադարձանք եւ ես առաջարկում եմ այս պահին միասին վայելենք Արելո Թաունի ռեզերվ թնդեցված, նեցված սպիտակ քաղցր գինին։ Մսխալի եւ կանգուն 98 թվականի սահախորժակը խթանելու լավագույն էլեքսիրն է։ Ոսկե մեդալակիրտ եւ էտալոնը հայկական դեսերտային գինիների մեջ։ Հիմա ես լցնեմ եւ մենք միասին վայելենք։ Քրիստինա, կարծում եմ մի փոքր ձեզ կարելի է, չէ՞։ Իհարկե, մի փոքր, այո։ Եվ կտեսնենք, թե ինչպես է ձեր ախորժակ իսկապես խթանվում։ Խնդրեմ, սպասում եմ ձեր կարծիքին։ Փորձենք։ Հետաքրքիր համուն, ես չէի փորձել օրինակ։ Ինձ դուր եկավ, որովհետև քաղցրա։ Շատ լավն էր։ Այո։ Հեսա Եկ քիչ հետո ազդեցությունը թողնի, հասկանանք ինչքանով է ախորժակը խթանվում։ Ինչպես խթանվեց մեր ախորժակը։ Ինչս ենք սկսում։ Նախ ես ուզում եմ ձեռնոցներով աշխատել անպայման։ Խնդրեմ։ Միշտ է այդպես, թե։ Միշտ է այդպես։ Կադրում։ Միշտ է այդպես։ Կինս հաճախ պատրաստում է, ճիշտ է, օրվա մեծ մասը տանը չեմ լինում։ Ինքս էլ խոհանոցից հեռու եմ, որովհետև խոհանոցում լինում եմ միայն ուտելու նպատակով։ Իսկ համեղ ձեռք ունի, ասեմ, ու փառք աստծո, որ այ տատանում չեղավ էլի, չես սովորում ես տանը, երբ որ մայրդ կամ տանը առհասարակ պատրաստում են համեղ, հետո փոփոխություն է լինում, ուզում ես որ շարունակվի այդ։ Շատ լավ։ Ավանդույթը։ Հիշեցնենք մեր հեռուստադիտողին, որ մենք պատրաստում ենք գոնյա։ Ճիշտ եմ հիշում։ Այո։ Գոնյո։ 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 Ինչքան ես հիշում եմ։ Գոնյո։ Գոնյո։ Կտրատում ենք կարտոֆիլը։ Այո, կտրատենք, այնուհետև տապակենք։
Cristina, կան դերեր, որոնք այսպես երազանք են մնացել եւ կարծում եք, որ մոտ ապագայում կմարմնավորեք։ Սուրեն ջան, վերջին ժամանակահատվածում ինձ մոտ ժամանակը պարզապես չի մնում, որպեսզի ես երազեմ ինչ-որ դեր կատարելու մասին, քանի որ ես հիմա կատարում եմ իմ կյանքի ամենակարևոր դերը, այո։ Իսկ Էկրաններում հանդես գալ դերակատարի մեջ ես հասկացա, որ ձեր ամուսնու մայրիկը շատ լուրջ դերակատարում ունի եւ նա անընդհատ հետևում է երեխային։ Համենայն դեպս մենք 2-3 ժամ արդեն ձեր տանն ենք եւ ձեր ամուսնու մայրիկը լիովին պարտականությունը վերցրել է իր վրա։ Մեր բախտը այդ առումով շատ է բերել։ Ես այդ բախտավոր կանանցից եմ, այո, եւ հարցներից, ովքեր որ ունեն լավ սկեսուր, ով կարողանում է օգնել ամեն հարցում, ոչ միայն երեխայի։ Դուք ձեր միջավայրը փոխեցիք, եկաք նոր տուն եւ սիրեցիք այս տունը եւ ինչի համար։ Շատ սիրեցի այս տունը, որովհետեւ այս տանը միշտ ջերմություն կա։ Միջավայրը փոխեց Քրիստինան, ես էլ երկար տարիներ արդեն էստեղ ենք ապրում ու այդ միջավայրի փոփոխությունը կենտրոնից, մեծ կենտրոնից դեպի քաղաքի ծայրամաս, հա, հարավարևմտյան թաղամասը համարվում է մեր պարագայում, մեր քաղաքի պարագայում ծայրամաս։ Ինձ թվում է փոփոխությունը դրական է տարել Քրիստինան, որովհետև տարածքը շատ հարմար է ապրելու ու առհասարակ ցանկացած կենցաղային հարցեր լուծելու համար։ Բարձր դրա համար թեթև է։ Քրիստինա ինչով կարողացավ ձեր ամուսինը ձեր սիրտը գրավել։ Եվ կարծում եմ դա շարունակական process է։ Համեղ սուրճով։ Ընդամենը։ Այո։ Սուրճից սկսվեց, հա։ Այո։ Դուք ինչ որտեղից գնել եք սուրճ եւ հյուրասիրեցիք, թե պատրաստեցիք։ Հա, այդպես ստացվել է, որ նույն ինստիտուտում ենք սովորել։ Ինստիտուտի արդեն իմ ծառայության անցնելուց հետո հանդիպել ենք, շփվել ենք հաճախ։ Դուք Քրիստինայի բաժակը նայեցիք, թե ընդամենը պատրաստեցիք սուրճը։ Չէ, այդ տաղանդներից չունեմ բաժակ նայելու գուշակություններ անելու։ Քրիստինայի հետ շփվեցինք փորձերի ժամանակ իմ ներկայացման, այնուհետև շարունակվեց շփումը ինստիտուտի տարիներից հետո իմ ավարտելուց հետո, որտեղ ես գնացի բանակ։ Լավ։ Ու այդպես դուք գրավեցիք Քրիստինայի սիրտը մի բաժակ սրճով, հա, սուրճի բաժակով։ Իսկ հակառակ process-ը ինչպես տեղի ունեցավ, նա ձեր սիրտը ինչպես գրավեց։ Հակառակ process-ը շատ ավելի գունավոր էր, քան Քրիստինան նկարագրեց սուրճի, մի բաժակ սուրճի շրջանակներում։ Քրիստինան ինստիտուտի տարիներին, չնայած որ նկարահանվել է մինչ այդ սերիալներում է եղել, ֆիլմերում է եղել, ես նրան չէի տեսել ու չէի ճանաչում, որովհետև չէի նայում ոչ մի արտադրանք հերոստատեսային այդ տարիներին, որովհետև ժամանակ չունեին։ Հետո թատերական ինստիտուտում սովորող ուսանողը մերժում է եւ սերիալները, եւ մնացած այդ տիպի ոչ արհեստական կամակորությունների պատճառով ուղղակի ժամանակի եւ նախասիրությունների թեմայով։ Լավ, այդպես մեկնաբանենք։ Այդպես մեկնաբանենք, հա, որովհետև Քրիստինան էլ այդ ժամանակահատվածում, երբ որ սովորում էր ինստիտուտում, ես իրեն տեսել եմ, ճանաչել եմ որպես ուղղակի ինստիտուտում սովորող ուսանողիներից մեկը, բայց շատ ակտիվ ուսանողներից մեկը, ով ինստիտուտի միջանցքներում ազատ ժամանակ դասերից հետո չմուշկներ էր, անվաչմուշկներ էր քշում։ Ահա։ Ու շատ հաճախ հայտնվում էր ինստիտուտի միջանցքներում, ես սկզբից զարմացա, որովհետև եղել է փորձերի ժամանակ վերել են քեծանիվել, անվաչմուշկել, ամեն ինչ ինստիտուտում պատահում է, ամեն տեսակի ռեկվիզիտ ու դեկորացիա ունենում ենք, բայց առանձնանում էր թե ակտիվությամբ, թե տեսքով։ Երբ որ խիստ ձեր վրա նայեց Քրիստինան, ինձ թվաց ասելու է, ինչ որ բան է ասելու, գաղտնիք է բացահայտելու, որ մենք չպիտի իմանանք, եւ ես կարծում եմ, որ նա բարձր միջանցներում պիտի երգեր։ Երկում էր, բայց ոչ միջանցներում, այլ երկի համար նախատեսված լսարաններում, դրան էլ եմ ունկնդիր ու ականատես եղել 1-1։ Այնպես որ ինստիտուտի ողջ գործընթացը ստիպում է մարդուն բազմակողմանի ճանաչես ու հետևություններ անելով արդեն հասնես։ Ահա, դուք հերոստատեսության ոլորտից եք, ինձ հետաքրքիր է ձեր կարծիքը լսել, ինչպիսին է այսօր հայկական հերոստատեսությունը ընդհանրապես։
Եվ ինչպիսին կցանկանայիք որ լիներ։ Եթե խոսենք առհասարակ հեռուստատեսությունների ոլորտից, ոնց որ մեր պետությունն ու պետականությունը սկսնակ, սկզբնական, այսպես ասած, աճող օրգանիզմ է, նոր զարգացող օրգանիզմ է, որտեղ որ ինչպես բոլոր ոլորտներում մեր երկրի, այնպես էլ այդ ոլորտում կան բազմաթիվ բացեր, առավելություններ, թերություններ, աշխարհագրական դիրքի հետ կապված, կոնտենտի հետ կապված, չունենք լավ կոնտենտ, քիչ են ավելի շատ մեզ մոտ մասնագետները, լավերը հաճախ են հեռանում։ Բայց կարծում եմ, որ լավ ապագա է սպասվում, հենց չեմ գլուխ չգովամ ու ասեմ, որ մեր հեռուստաընկերության պարագայում, մեր հեռուստաընկերության պարագայում չեմ դժգոհի այդ որակներից, որովհետև ունենք պրոֆեսիոնալ թիմ, պրոֆեսիոնալ աշխատակիցներ, լավ կոլեգաներ, որոնց հետ որ հաճելի է աշխատելը։ Ահա։ Քրիստինա, խնդրում եմ մեկնաբանեք, ինչ է տեղի ունենում մեզ մոտ այս կողմում։ Քանի որ գոնյոն պատրաստելու համար մեզ անհրաժեշտ են տապակած մթերքը, անհրաժեշտ է տապակած մթերք, ես կարտոֆիլը կտրատեցի, հիմա տապակվում է, եւ այդ ընթացքում ես կտրատում եմ սունկը, որպեսզի նորից տապակեմ։ Ես կարծում եմ կարող ենք ընդմիջել եւ կշտանակենք այն պահին, երբ որ նոր գործողություն ունենք, լավ։ Այո։ Շատ լավ։ Լավ էլ գովում ես հեռուստատեսությունը։ Ես որ լուրերը նայում եմ, հիշում եմ, որ երեխայի սովետական ժամանակահատվածի լուրերն ու հիմիկվա, օրինակ ոչ մի բանով իր սցենարով, իր մոտեցումով, իր մոնտաժով, նույնիսկ բան միզանսցենով չի տարբերվում, օրինակ կարևոր բան, հեռուստաընկերությունները պետք չի դատել միայն լուրերի կոնտենտից։ Դե առաջինը լուրերը դա առանձին ոլորտը, առանձին գիտությունը, առաջինը ամենաշատ նայվողը լուրերն է, մնացածը նախասիրությունները։ Համաձայն եմ, բայց ես ստեղծագործական բաժնի մասին եմ խոսում, որ ստեղծագործականը ցեմբոլը կաղում է, այն առավոտվա հաղորդումները, բարի լույս, բարև ձեզ, ես իմինչ եմ, սախ նույն ֆորմատն է, ոչ մի ձևի չի փոխվում։ Ես իմ այն անձնակազմի հետ, որ աշխատում եմ, այն մարդկանց հետ, որ աշխատում եմ, այն փաստավավերագրական ֆիլմերը, որ արտադրում ենք, որոնցով որ կարող եմ գլուխ գովել, դրանց մասին եմ հիմնականում խոսում, կարամ մի քանիս առանձնացնեմ։ Մեկի անունը տուր, որ գնամ նայեմ ու ասեմ այո։ Գնում եք նայում եք ֆիլմ Մոնտե Մելքոնյանի մասին մեկ։ Հերիք։ Ֆիլմ Վլադիլեն Բալյանի մասին, կարամ ֆիլմա շարի անուն էլ տամ։ Չէ, այդքան հերիք։ Եթե կուզեք։ Կգնամ կնայեմ։ Նայում եք ու հետո կարանք զրուցենք։ Սյո։ Ահա, շաունակենք։ Շառնակենք։ Չասրեցինք ֆիքսել, թե ինչպիսի հոգատարություններ ցուցաբերում ձեր ամուսինը ձեր նկատմամբ, միշտ է այդպես, թե այս իրավիճակում է։ Միշտ է այդպես։ Քանի տարի եք միասին, ի դեպ։ Եթե 3 տարի ամուսնացած, ընթացքը հաշվենք 2015 թվականից, հա։ Ինչ ենք անում, Քրիստինա։ Հիմա պատրաստում ենք սոուս։ Ես հավայի մեջ եմ լցնում թթվասեր։ Ինչև լցնում եք, կարելի է չէ՞ ձեր ամուսնուն հարցնել, արդյոք ձեր կինը նույնպես հոգատար է, այո, և ինչպես է արտահայտում նա հոգատարությունը ձեր նկատմամբ։ Ինձ թվում է, տղամարդկանց շատ բան պետք չէ հոգատարությունը զգալու համար։ Կուշտ լինի։ Կուշտ ամենակարևորն ու առաջինը ժամանակին, որովհետև ես ամենաշատը դրանից եմ նյարդային անում, երբ որ դա չի լինում ժամանակին կամ ուշանումը եւ այլն։ Ինձ հետաքրքիր է, տուն վերադառնալուց, հա, տղամարդիկ սորություն ունեն, զանգարում են եւ ասում են, ինչ կա տանը ուտելու։ Չէ՞, բոլորի մոտ այդպես է, որպեսզի հասկանան տուն գան, թե մոտակա լինում արագ սնվելու կետում սնվել։ Լինում է դեպքեր, չեմ սիրում շատ դրսում սնվել, բայց լինում է դեպքեր, որ հարցնում։ Չէ, դուք զանգարում եք ձեր կնոջ, թե մայրիկին։ Չէ, կնոջը, հիմա արդեն կնոջը, արդեն մի քանի տարի է կնոջն եմ զանգարում, բայց հիմնականում, քանի որ գիտեմ, հիմնականում համեղ բաներ են լինում ու լինում է ուտելու բան, հանգիստ խղճով գալիս եմ, ուղակի գալուց առաջ զանգարում ու ասում եմ, որ գալիս եմ, որպեսզի գամ ու պատրաստվեմ։ Արդեն սեղանին դրված լինի ամեն ինչ։ Որ չսպասեմ։ Սխտոր։ Այո, ավելացնում ենք սխտոր։ Մայոնեզը ես արդեն ավելացրեցի։ Այո։ Հետո կավելացնենք խմելի սունելի։ Լավ, իսկ ձեր տանը ավանդույթ կա առավոտյան միասին նստելու սեղանի շուրջ
Նախաճաշ, հետո ճաշ, հետո ընտրիք։ Այդպիսի սորություններ, մշակույթը կա ձեր տանը։ Որ օրը որ ստացվում է, կա, նախաճաշը հիմնականում ստացվում է ազատ օրերին, եթե ստացվում է ինձ մոտ էլ շաբաթ կամ կիրակի օրերին, եթե տանն եմ լինում, այդ դեպքում լիարժեքը լինում, բոլորս ենք լինում, իսկ ընթրիքը, էլի, ես քանի որ գործի բերումով բոլորս գիտենք, էլի մեր ոլորտի մարդիկ չունեն գրաֆիկ, չունեն ժամ, ժամանակ, այո, եթե ստացվում է, սիրում ենք միասին ուտել, խմել թեյ, սուրճ, ինչու ոչ, ու վերջում էլ խաղալ։ Հիմա ես կխառնեմ սա, հետո կավելացնեմ… Սուրճի բաժակի մեջ ինչ է? Արգանակ։ Քրիստինա, եթե ես ձեր անցած ճանապարհը փորձենք իմի բերել, որ դերակատարումը կամ որ դերակատարմամբ կարող եք հպարտանալ կամ հիշվել է կամ սիրով եք մարմնավորել սերիալներում։ Սերիալներում չկա կերպար սերիալի, որ հենց դրանով հպարտանամ, բայց կա կերպար ներկայացման մեջ, ճիշտ ասած մանկական ներկայացման, բայց այդ կերպարը սենքան եմ սիրում, ու շատ կուզեի, որ նորից այդ ներկայացումը խաղայինք, Ջելսոմինոն ստախոսների աշխարում, կատու, կաղլիկ կատուն է ես, Ձեր ամուսնու ներկայացման մեջ հասկանալի եմ ադրած ներկայացումներ, ես իհարկե ես չեմ հասկանում, էլի Հայաստանում ոչինչ չի փոխվում ոչ մի ոլորտում, թատրոնում ձեր կնոջն եք զբաղեցնում, մյուս ոլորտերում բարեկամներին եւ այլն, կնոջը զբաղեցնելը շատ իմ համար սխալ որդեգրած սկզբունք է, որովհետեւ փորձը ցույց է տալիս, որ դա ինչպես նախկինում լսել եմ, սեփական փորձով էլ համոզվեցի, որ պետք չի նույն ոլորտում, նույն ներկայացման շրջանակներում, նույն գործի շրջանակներում միասին աշխատել, հասկացա, որ դա կոնֆլիկտացին պրոցես է։ Քրիստինանը վերներս տանալ սիրում եք։ Այո, իհարկե։ Ձեր ամուսնու կողմից լավագույն նվերը, որ ստացել եք, խնդրեմ մատնանշեք։ Լավագույն նվերները շատ են, բայց դուք դա ինչ-որ ռոմանտիկ քայլ է։ Բայց չեմ սիրում բարձրաձայնել այդ մասին, եթե թույլ կտա, գլռեմ։ Ահա, իսկ ռոմանտիկ քայլերից հիշում եք ձեր ամուսնու։ Որ ասեմ, մենք շատ ռոմանտիկ զույգ ենք եւ Միրոպե։ Ռոմանտիկ չենք։ Ռեժիսորով ռոմանտիկ չէ եւ ռոմանտիկ քայլերս չի կատարում։ Համ կյանքում, համ գործում ռոմանտիկ լինելը մի քիչ շատ է լինում։ Փորձում ենք մեկտեղալ միտքը։ Մենք այստեղ բաստողումներ ունենք, խնդրում եմ մեկնաբանեք ինչ է տեղի ունենում եւ սունկը վառվում է կարծես։ Ոչ, չի վառվում։ Պետք է կարմրի։ Մի փոքր։ Ռոմանտիկայի ժանրից երևի արաբոցյան շատ վաղ գնալու մաքուր օդին Երևանի այգիներից մեկում սուրճ խմելն է։ Շատ հիացիկ։ Եթե դա ռոմանտիկ է։ Իհարկե ռոմանտիկ է։ Եթե ռոմանտիկ է։ Շատ շատ շուտ, ասենք ժամը առավոտյան 6-ին, 7-ին, երբ որ դեռ քաղաքը քնած է, դեռ ամեն ինչ հասկացա։ Կյանքը չի արթնացել։ Մի խոսքով ոչ թե սուրճ անկողին, անկողնում, այլ սուրճ այգում։ Զբոսայգում։ Այո։ Ինչ ունենք անելու, խնդրեմ։ Այստեղ պետք է սունկը տապակվի, սոուսը եփվի մարմանդ կրակի վրա, իսկ մինչ այդ ես աղցան կպատրաստեմ, թեթև, քանի որ սա մի փոքր ծանր ուտելիք է, հա, մեջը միս է, սունկ, պանիր, սոուս, որոշեցի… Հավի կրծքամիսը նկատում եք, չէ՞։ Հավի կրծքամիսը, այո։ Կարող եմ ձեզ խնդրել որոշակի մի փոքրիկ մաս առանձնացնեք եւ հավի կրծքամիսը չավելացնեք, որովհետեւ ես եւ միս եւ կրծքամիս չեմ ուտում։ Չեք ուտում, իհարկե, ամեն ինչ կարող ենք անել։ Բուսակեր եք։ Չէ, բուսակեր չեմ, ուղղակի թրշնամիս եւ միս չեմ ուտում։ Ինչ է ներկայացնում իրենց աղցանը, ուղղակի կարող եք ասել։ Ամառային աղցան է, բայց հունական տարբերակով, ամառային աղցանին ուղղակի կավելացնեմ պանիր եւ ձիթապտուղ։ Լավ, կշարունակենք, երբ որ արդեն հաջորդ գործողությունը գա։ Այո։ Լավ։ Սունկ արդեն պատրաստ է։ Սունկ ուտում ես, չէ՞։ Սունկ ամեն ինչ ուտում եմ, բացի մսից եւ թրշնամիսից։ Բայց ինչի՞ չես ուտում։ Չես ուզում, չես սիրում։ Մեր կենդանիները։ Հա, այդ պրինցիպով։ Չէ։ Չէ, տարբեր պրինցիպներ կան։ Տարբեր բաներ կան, բայց
իրականում բան կարող եմ պատմել քեզ, ուղղակի հերոստատիտողին չասեմ ինչումն է բանը, որովհետև շատերը միս ուտում են, պետք է հարգել նաև նրանց որոշ։ Քրիստինա, դուք սիրում եք ձեր ամուսնուն, քանի որ նա հեռացավ, պարզենք։ Ոչ, չեմ սիրում։ Առաջին եւ այսպես շատ եմ սիրում։ Անկեղծ պատասխանը հենց լինում է այդպեսին։ Զգուշ եղեք, հեռուստադիտողները հիմա կոմենտներ կգրեն հազարավոր։ Ես ուզում եմ ասել, այստեղ ինչ եմ արել։ Մեր կարտոֆիլը պատրաստ է, տապակած, կրծքամիսը հավի նույնպես, սունկը, այստեղ պատրաստվում է սոուսը։ Հիշեցնենք մեր հեռուստադիտողին, որ մենք պատրաստում ենք վրացական գոնյո։ Գոնյո։ Այո։ Ահա, դե պատմեք, Քրիստինա։ Ես հիմա սիրում ձեր ամուսնուն։ Այն ավելացնում եմ տարայի մեջ։ Առաջին շերտը դա կարտոֆիլն է, տապակած։ Հետո հիշում եք, չէ՞, որ մի փոքրիկ հատված պիտի առանց հավի կրծքամիսի պատրաստել։ Այո։ Շնորհակալություն, որ հիշում եք։ Ես էլ միշտ կերել եմ գոնյոն, բայց չի տեսել ոնց է պատրաստվում, ինձ էլ է հետաքրքիր այսօր։ Հավի կրծքամիս, ես կարծում եմ դուք կարող եք ուղղակի նշել հավի կրծքամիսն եմ ավելացնում։ Քանի որ Սուրենը չի սիրում։ Չէ, ոչ թե չեմ սիրում, այլ հրաժարվել եմ։ Հրաժարվել է ուտել հավի կրծքամիս, ես այն ընդհանրապես միս որոշակի հատվածում շատ է, այդքանը շատ է։ Դուք իմ հնարավորությունները գերագնահատում եք։ Մի փոքր, մի բուրը։ Ձեր փոքրիկ աղմկում է արտածել։ Միգուցե այնուամենայնիվ մի պահ նկարահանեք, տեսնենք ում է նման, հայրիկին թե մայրիկին, խնդրեմ մեկնաբանեք։ Ինչ ենք անում հիմա։ Հիմա սունկ ավելացնենք։ Արդեն տապակած։ Վառվում է սոուսը, ինձ էլ չէ։ Չէ, թող էթվի։ Շատ լավ։ Մեծ կարելի է արդեն անջատել։ Ահա, բարև։ Բարևի։ Սլավոնական արտաքին ունի։ Ինձ թվում է Միքայելը շատ լավ խառնուրդ է ստացվել։ Սպիտակ, լավագույն հատկանիշներն է վերցրել։ Ես վստահ եմ, որ լավ խառնուրդ են ստացվել։ Հա, Միքայել։ Այո։ Ահա, հետո ինչ ենք անելու։ Հետո վրան խոսում է արդեն, թե ոչ։ Չէ, դեռ չի խոսում, որովհետև դեռ 2 տարեկան էլ չկա։ Հատուկ ենդ բարերը ասում, իսկ անդամներից մենակ պապա։ Իսկ կարող եմ ենթադրել, որ Շիրվանզադեի քաոսը դերակատարում է ունեցել անուն ընտրելիս, թե։ Չէ, այդքան լիրիկայի կողմնակից չենք։ Անունը ուղղակի շատ-շատ ենք սիրել, համ ես, համ Քրիստինան։ Որտեվ այն ամենայնիվ Միքայելը այդքան էլ դրական պերսոնաժ չէ, ծոփու շվայտ կյանք էր նայում Շիրվանզադեի քաոսում։ Առավել եւս, չէ, Միքայելը մեր շատ սիրելի անուններից մեկն էր, որի վրա որ վերջնական կանգնեցի։ Ահա։ Սպասի։ Ավելացնենք սոուսը։ Հիշում եք, չէ, որ մասում հավի կրծքամիս չկար։ Այո։ Այսքանն է։ Եվ վերջում վրան կավելացնենք պանիր, քերած հալվող պանիր, այո։ Ամեն ինչ պարզ է։ Ես կարծում եմ խանոցում մենք հասկացանք ինչ տեղի ունեցավ, կհանդիպենք սեղանի շուրջ արդեն, լավ։ Պանիրն էլ ավելացնեմ։ Ավելացրեք։ Սեղանի շուրջ կտեսնենք։ Այո։ Վերջ, կհանդիպենք սեղանի շուրջ։ Վերջ, Միքայել, հա՞։ Համաձայնես։ Բայց ի՞նչ կարքին երեխա է, բան։ Ընդ էլ մամային տեսնում է, չի ուզում գնա մամայի մոտ, մնում է պապայի մոտ։ Ինքը երբ որ 4-ով կանգնած կանչում ենք ու երեխան պիտի ինտրի ու մոտ է գալիս, գերադասում է գալ իմ մոտ։ Քրիստինա, ընդ էլ խանդի բանի թեմաներ։ Ոչ, ես կարող եմ հաստատել դա։ Հա՞։ Չասեցինք, որ ջերոցը պիտի տեղադրենք ու խոանոցում արդեն 40 աստիճանա։ Որտեւ արդեն քեզ ժամը վառած ասա։ Չէ՞։ Քանի րոպե պիտի մնա, Քրիստինա։ Մինչև որ պանիրը վարդագույն դառնա։ Այո։ Երևի մի 15։ Չէ, շատ է։ Ինձ թվում է 7 րոպես կարող եք անել։ Հա, էփած է։ Հումբան չենք ուտելու, չնայած ես 2 օր առաջ այնքան սոված էի, որ հումմիս էի։ Արդեն ուտում։ Դե քո կարգավիճակում պարզ է այդ ամենը։
Եվ այսպես վերջապես մենք հավաքվեցինք սեղանի շուրջ, դե խնդրեմ ներկայացրեք Քրիստինա։ Սա մեր աղցանը, թեթև ամառային հունական ձևով։ Ահա։ Եվ մեր գոնյոն, երեպի բացենք։ Այո, հետաքրքիր է։ Ահա։ Վրացիները։ Կարծում եմ համեղ է լինելու։ Եվ Վրաստանի հետ կապ ունեցող հայերը, ովքեր որ տեսնեն, շատ լավ։ Եվ ես սա տանեմ ու միանամ ձեզ։ Չէ, տվեք ինձ։ Մի գնացեք։ Լավ։ Մեր սեղանին Անիյարդ ընկերության կողմից տրամադրած գինիներն են, ես կապվեցի Անիյարդ ընկերության հիմնադրի հետ, Արթուր Ներսյանի հետ, եւ նա առաջարկեց այս կերակրատեսակի հետ վայելել Արելոթի թար հայկական հնեցված սպիտակ անապակ գինին, Մսխալի է, Արարատյան դաշտավայր, գույնը մուգ ոսկեգույն, ծիրանի, ցիտրուսային մրգերի եւ շաֆրանի նուրբ ելևէջներով։ Հիմա ես հյուրասիրեմ։ Մի քիչ կարելի է, չէ՞, Քրիստինա։ Խորհուրդ եմ տալիս միշտ խմել արելոգինիները, որովհետև շատ որակով են եւ շատ լավը։ Բավականին երկար ժամանակ համագործակցում ենք նրանց հետ եւ ովքեր որ փորձում են, շատ գոհ են։ Նախորդը շատ լավն էր։ Հիմա փորձենք նաեւ մյուս գինին։ Դե, բարեախորժակ։ Բարեախորժակ։ Թե ավելացնելու բան ունեք։ Չէ, բարեախորժակ, ինձ թվում է փորձելուց հետո կավելացնենք մնացածը։ Շնորհակալություն, որ պատրաստեցիք մեզ համար։ Ձեզ էլ շնորհակալություն։ Ասա, որ լավն է։ Բայց լավն է։ Շատ լավն է։ Պրոստը որ անցանակա առաջին, հա, սինխրոնացել ենք։ Հենց մի հատ ասեք, որ կտորնա իմ ըստեղ, որ բաներ։ Աչակողմյան հարվածը կարող է սարսակում գործել։ Ես հաստատ տեսնում եմ, ինչ կողմից։ Կտրեք, ես մի հատ աղցանը փորձեմ։ Մեծ շեղեց, որ աղցանը առաջինը փորձի։ Հա, բայց ի՞նչ տարբերություն։ Շատ լավ։ Ճիշտ է։ Ռումինիայում գիտես ինչ ավանդույթ կա։ Այստեղ հավի կրծքամիս։ Դե մենք աղցանը առանձին ուտում ենք, չէ՞։ Ռումինացիները աղցանը հիմնական կերակրատեսակի հետ անընդհատ ուտում են։ Մի անգամ ասին, որ այս չենք հասկանում, ես մեր ռեժիսորը լրիվ ցիգան է, ասում է, չի համբերում հիմնական կերակրատեսակը բերեն, աղցանը ուտում է դա։ Առանձին։ Ես նախընտրում եմ բան անեմ, աղցանը։ Էս էր, չէ՞, առանձին։ Չէ, այդ դրա համար ինձ ալացնի, դա մսով է։ Էս կողմիննա։ Հա, խառնել է։ Մի րոպե, ստեղ ոնց որ միշտ չեմ տեսնում։ Էս ավելի հեշտ կլցնես մյուս գթալով։ Ստեղ չկա միս։ Սուր ապսետ մոտեցրու։ Բայց համով է։ Պանի իրա գործում արել։ Ես ասում եի, չէ՞։ Հետո, հետո։ Լուր լավն է։ Ասում եի, չէ՞։ Կարճ դուր։ Քրիստինա, ապրես ինձ հուսախապ չարեցիր, խայտառակ չարեցիր։ Լավն է։ Ալամ աշխարհին։ Շնորհակալություն։ Իսկապես հետաքրքիր էր գոնյոն։ Դավիթը ասաց, որ եւ հավի կրծքամսով տարբերակը շատ համեղ է, բայց ես նաեւ պիտի հաստատեմ, որ առանց հավի կրծքամսի նույնպես շատ համեղ էր, երևի սոուսը իր դերը կատարել էր։ Մենք գնացինք, դուք ինչով եք զբաղվելու։ Մենք երևի կգնանք, կշարունակենք ուտել, ավարտին հասցնել ամբողջությամբ։ Անկուշտ եք։ Այո, որովհետեւ շատ ենք սիրում ու շնորհակալություն, որ եւս մեկ անգամ առիթ ունեցանք գոնյո ուտելու ձեզ հետ։ Ցտեսում։ Հաջողություն։ Լավ երեկո։ Ապես շատ լավ ստացվեց։ Հա, համով է։ Իրանք եկել են երևի, ավելի տեղը տեղին ամեն ինչ պատրաստեցի, մալադեց։ Ջորջ, երկրորդի անունը մոռացանք, ասենք, որոշել եք թե չէ։ Որոշել ենք, բայց չենք ասի։ Ես երբ եք եթեր տալու։ Մի երկու շաբաթից։ Անունը։ Չէ, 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 ես մեկին մայր։ Անունը։ Չենք ասի անունը։ Շատ զարմացանք, երբ համացանցում փնտրեցինք եւ հասկացանք, որ գոնյո կերակրատեսակը հայկական ծագում ունի։ Դիմադրենք հարցին միասին։